Միավորված ազգերի կազմակերպությունը նպատակ ունենալով բարձրացնել մարդկանց իրազեկվածության մակարդակը 1992 թվականից որոշեց մարտի 22-ը նշել որպես ջրային պաշարների համաշխարհային օր, այս կերպ ուշադրություն հրավիրելով ջրի սակավության խնդիրներին եւ նպաստելով դրա խնայողությանը։ Հայաստանում ջրի պաշարների 70-ից 80%-ը օգտագործվում է գյուղատնտեսության մեջ։ Կլիմայի գլոբալ փոփոխությունների կենարար հեղուկը ոչ խնայողաբար օգտագործելու հետևանքով այսօր ամբողջ աշխարհում կենսական նշանակության ռեսուրսի պահպանման խնդիր է առաջացել։ Հայաստանի ջրային կոմիտեի նախագահի տեղակալի խոսքով մարդիկ պետք է փոխեն վերաբերմունքը ջրի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվող ջրային ռեսուրսը, ջրային պաշարը անբարելու, կուտակելու, ապա այդ ռեսուրսը խնայողաբար եւ ճիշտ օգտագործելու համար։ Ուսումնասիրվում են հնարավոր բոլոր վայրերում, բոլոր ջրաղբյուրների ներքո ջրամբարների կառուցման ծրագիր, որի միակ հնարավոր լուծումն է հանրապետությունում ձևավորվող ջուրը հանրապետությունում պահելը։ Ջրի արդյունավետ կառավարման նպատակով Հայաստանում ժամանակին կառուցվեցին Նախուրյանի, Ապարանի, Սպանդարյանի եւ Կեչուտի ջրամբարները։ Մեր երկիրը այժմ փորձում է այդ գործընթացը դարձնել առավել արդյունավետ, օգտագործելով նորարարական տեխնոլոգիաներ, նշում են ջրային կոմիտեից։ Խորհրդային ժամանակաշրջանից հետո ազգաբնակչությանը փոքր կտորներով բաժանելուց հետո գոյություն ունեցող ոռոգման համակարգը չի կարողանում ճիշտ ապահովել եւ առանց կորուստների մատակարարել ջուր։ Դրա համար այսօր կառավարության եւ ջրային կոմիտեի մեծագույն խնդիրներից մեկն է ունենալ այնպիսի ոռոգման համակարգ, որը կարողանա ճիշտ սպասարկել։ Նոր տեխնոլոգիաներով ոռոգումը իհարկե բերում է մշակաբույսի ճիշտ աճին եւ բերքի բավականին զգալի մեծ քանակությանը։ Սյունիքի մարզում գտնվող Սպանդարյանի ջրամբարը, որը կառուցվել է 1980-ականներին Որոտան գետի վրա, Հայաստանի խոշորագույն ջրամբարներից մեկն է եւ ունի կարեւոր նշանակություն թե մեր երկրի եւ թե տարածաշրջանի համար։ Մենք գյուղացիներին առաջարկում ենք շատ ժամանակ բարձրորակ մշակաբույսեր աճեցնել, սակայն նա խնդիր ունի ոռոգման։ Եթե կարողանում ենք լուծել ոռոգման խնդիրը, հետեւաբար նա ավելի վստահ կարող է որոշել, որ պետք է մշակի նաև բարձրորակ մշակաբույսեր, ինչը իր հերթին կբարձրացնի եկամուտը։ Հայաստան համահայկական հիմնադրամը ավանդական դարձած դրամահավաք արշավի ժամանակ այս անգամ հայտարարեց տարվա խորագիրը՝ կենսունակ համայնքներն են, ոլորտային ուղղությունը ջրամատակարարումը։ Այս համատեքստում նախատեսվում է 3 փուլով վերակառուցել Սպանդարյանի ջրանցքը, որի 70%-ը վթարային վիճակում է։ Արդյունքում Սառնակունք, Իշխանասար, Ծղուկ, Սպանդարյան, Անգեղակոտ եւ Շաքի բնակավայրերի 4320 բնակիչ ոռոգման ջրի խնդիր չի ունենա։ Ջրանցքի վերակառուցման արդյունքում ջրամատակարարումը իրականացվելու է 6 գյուղի ջուր է մատակարարվելու մշտապես ոռոգման եւ 2800 հեկտար կմշակվի, այսինքն դա թե գյուղատնտեսական առումով, թե տնտեսական զարգացման առումով, բոլոր առումներով շատ կարեւոր է սահմանային համայնքների զարգացման համար։ Տեսեք, ջրանցքի կառուցումը լուծում է շուրջ 430 ընտանիքի խնդիր։ Շուրջ 3000 հեկտար օղատարածք դառնալու է նորից ոռոգելի։ Դա մեր մարզի համար ահագին լուրջ թիվ է, ես ձեզ վստահեցնում եմ։ Դրամահավաք արշավին միացավ նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, որը ջրանցքի վերակառուցման համար 50 միլիոն դրամ փոխանցեց։ Այսպիսով հանքարդյունաբերական հսկան այս տարվա միջոցառման խոշոր հանգանակողներից մեկը դարձավ։ Շատ շնորհակալ ենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին, որ մեզ հանգանակել է 50 միլիոն դրամ, ինչը շատ մեծ հանգանակություն է եւ շատ մեծ աջակցություն այդ շատ կարեւոր գործին, որ մենք համախմբվել ենք թե Սփյուռքը, թե հայաստանյան մեր ներկայացուցիչները։ Կարևոր է նման արձագանքը հենց իրենց կողմից, նաեւ այսինքն այն կոմբինատների, այն կազմակերպությունների կողմից, ովքեր հենց մարզերում են եւ իրենք էլ բացի այն, որ իրենք են զարգացնում, նաեւ աջակցում են մեզ զարգացնելու համայնքները։ Իսկ ինչպիսի տարի է խոստանում մեզ բնությունը, Գագիկ Սուրենյանն ասում է, տեղումնառատ ենք սկսել, մարտին էլ նույն կերպ կշարունակվի։ Հունվար, փետրվար ամիսները եղել են շատ տեղումնառատ, հանրապետության ողջ տարածքում, այդ թվում նաև Սյունիքում, հատկապես փետրվարին հանրապետության հատվածում, հանրապետության առանձին հատվածներում թափվել է նորմայի եռապատիկից
քառապատիկի չափ տեղումներ։ Լեռներում կան կուտակված ձյան աղրելի պաշարներ, 3000 մետր բարձրությունների վրա ծովի մակերևույթից հաշված ձյան ծածկը հասնում է 2.5-ից մինչև 3 մետրի, այնպես որ ջրային պաշարների առումով այս տարի կարծես թե ապահովված ենք։ Վերջին անգամ մարտին այսպիսի տեղումներ եղել են 2022-ին։ Ձնհալն այս տարի մի փոքր ուշացած, բայց ժամանակին կլինի, նշում է Սուրենյանը։ Հերմինե Միքայելյան, Մհեր Մանուչարյան, Սյունիք լուրեր։